Արդարադատության նախարարությունն առաջարկում է աճուրդով վաճառել կամ բարեգործական նպատակով նվիրաբերել պաշտոնյաների գործողումների ժամանակ ստացած կամ արարողակարգային համարվող թույլատրելի արժեքից բարձր նվերները։ Կլինի խմիչք, գիրք, կտավ, թե այլ նվեր, այն դառնում է պետության կամ համայնքի սեփականությունը, եթե թանկ է 60,000 դրամից, հիշեցնում է մասնագետը։ Այս խումբ նվերների դեպքում հիմնականում մենք այնպիսի տեսակի գույքի հետ գործ ունենք, որ եթե դառնա պետական սեփականությունը, այդ գույքը իր բնույթից ելնելով չի կարող օրինակ այդ մարմնի ամենօրյա գործունեության կամ խնդիրների լուծման նպատակով օգտագործվել, ու այս համատեքստում պետական կամ համայնքային գույքի արդյունավետ տնօրինման նպատակային տնօրինման նպատակների իրագործման համար ավելի արդյունավետ է այդ գույքը որևէ եղանակով իրացնելը։ Օրենքի այս հատվածը բաց է նկատում է Եղամյանը ասում։ Ստացվում է թույլատրելի արժեքից բարձր նվերը դառնում է պետության կամ համայնքի սեփականությունը, բայց թե ինչ անել դրա հետ, որևէ կարգավորում չկա։ Ըստ այդմ որոշել են աճուրդով վաճառելու դեպքում հասույթը կուղվի բարեգործական նպատակների համար։ Գործադիրը կամ համայնքի ավականին կախված նվերնով է ստացել, կսահմանի ցանկ կտա նաև ցուցակն այն ֆիզիկական կամ իրավաբանական անձանց, որոնք նվիրաբերության տեսքով կարող են ստանալ գույքն ու օգտագործել այն բացառապես բարեգործական նպատակով։ Նախագծի շրջանակում մենք նվիրաբերության եղանակներ ենք ընտրել, որպեսզի համապատասխան բարեգործական կազմակերպությունները կամ բարեգործություն իրականացնող այլ անձինք այդ ստացած նվերը կարողանան տնօրինել միայն իրենց բարեգործական ծրագրերի իրականացման նպատակով, այսինքն չունենան օրինակ ինչ-որ իրավիճակ, երբ որ կստանան այդ գույքը եւ օրինակ այդ կազմակերպության ղեկավարը կպահի իր մոտ։ Նախագիծը կազմելիս ուսումնասիրել են նաև միջազգային փորձը, Գեղամյանը նշում է։ Այդպիսի կարգավորումներ կան օրինակ Սլովենիայում, Իռլանդիայում, Միացյալ Նահանգներում։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ունենք այսպիսի կարգավորումներ, երբ որ հանրային ծառայողների կողմից ստացված չթույլատրվելի նվերները կարող են նախապես որոշված կարգով, հա օրենքով սահմանված կարգով կոնկրետ նպատակներով նվիրատվության տրվել կոնկրետ անձանց, ովքեր համապատասխան հայտ են ներկայացնում։ Շուտ փչացող պահպանման էական ծախսեր պահանջող գույքի համար էլ անհապաղ իրացման կարգավորումներ կսահմանվեն։ Լիազոր մարմիններին կորոշի գործադիրը։ Նախարարությունում նշում են, փաթեթն ընդունվելու դեպքում ամբողջությամբ կսկսի գործել 2024-ի փետրվարից։ Անուշ Մուրադյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։